Ողջույն բարեկամներ, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Մեր այսօրվա բարելույսի հերթական թողարկումը կսկսենք Ճապոնիայի մասին պատմող տեսանյութերով։ Նախ տեղափոխվենք ճապոնական Նագատարա քաղաք, ուր գարնան անգլիստի կապակցությամբ անցկացվել է կրակի հերթական փառատոնը։ Ճապոնիայում մեծ ոգևորությամբ են դիմավորում գարնան սկիզբը։ Այդ առիթով Նագատորո քաղաքում անցկացվել է գարնան գալստի տոնախմբության կրակի 40-րդ փառատոնը։ Փառատոնի ժամանակ վանականները ոտաբոբիկ քայլում են խարույկի վրայով։ Ծիսակատարության նպատակն է ժողովրդին առողջություն և բարգավաճում բերել։ Իսկ հաջորդ տեսանյութը կպատմի, թե ինչպես են ճապոնացի նկարիչները կրկնօրինակում տարբեր ուտեստներ, որոնք շատ ախորժալի տեսք ունեն, սակայն նախատեսված են միայն ռեստորաններում ցուցադրության համար։ Այս ախորժալի ուտեստները պատրաստվել են միայն աչքերի համար։ Սրանք ուտեստների կրկնօրինակներ են, որոնք սովորաբար պատրաստվում են ռեստորաններում ցուցադրության նպատակով։ Դրանք նաև հիացմունքի աղբյուր են հանդիսանում օտարերկրյա զբոսաշրջիկների համար։ Նորիյուկի Միշիման ավելի քան 60 տարի արհեստական ուտեստներ է պատրաստել։ Նրա խոսքերով սա ստեղծագործական մի գործընթաց է, որը երեկտի տպիչները չեն կարող վերարտադրել։ Հատկապես բարդ է թարմ սուշիի կրկնօրինակ պատրաստելը, քանի որ այն բաղկացած է տարբեր փոքր չափի բաղադրիչներից։ Այս աշխատանքը մեծ ջանքեր և ժամանակ է պահանջում, այդ իսկ պատճառով նաև բավականին թանկարժ է։ Մեկ ափսեի գինը կարող է հասնել մի քանի $100։ Մեր հաջորդ տեսանյութը դուր կգա հատկապես սթրիթ արտի սիրահարներին։ Առաջարկում եմ տեղափոխվել Նյու Յորքյան Մանհեթեն վայելելու սթրիթ արտի ստեղծագործությունները։ Դեյվիդ Զինի սթրիթ արտի ստեղծագործությունները ամբողջովին նկարված են կավճի և ածխի միջոցով։ Այս նկարներից շատերը պատկերված են Միչիգանի մայթերին, սակայն որոշ պատկերներ հասել են Մանհեթենի մետրոյի կայարաններ և Սոնորան անապատի շինարարական թափոններ։ Զինը սկսել է կավճով նկարել 2001 թվականին, պարզապես դրսում ժամանակ անցկացնելու նպատակով, սակայն հետզհետե նրա ստեղծագործությունները սկսել են մեծ հետաքրքրության արժանանալ։ Նրա ամենից հաճախ հանդիպող պատկերներից են Սլուգոն, վառ կանաչ գույն ունեցող հրեշը, Ֆիլոմենան և թռչող խոզը։ Դեյվիդը ինքնուսույց նկարիչ է, սակայն նա դասավանդում է ստեղծագործական գրելավոչ, բեմական նկարչություն, կազմակերպել է մի քանի օպերային բեմադրություններ, որոնցում նաև ինքն է հանդես եկել, ձայնագրել է աուդիոգրքեր և նույնիսկ երեխաների համար նախատեսված ռադիոյին 2 հաղորդաշար է վարել։ Իսկ վերջում կպատմենք, թե ինչ պատասխան է գրել հայտնի Google ընկերության տնօրենը 7 տարեկան մի աղջնակին, ով նամակով դիմել էր ընկերությանը ճշտելու, թե արդյոք նրան կարող են ընդունել աշխատանքի։ Յոթ տարեկան Քլոին հետաքրքրվում է ռոբոտներով և համակարգիչներով։ Նա նամակ է ուղարկել Google ընկերությանը հարցնելով, թե արդյոք նրան կարող են աշխատանքի ընդունել։ 4 օր անց նա իր նամակին պատասխան է ստացել Google-ի տնօրեն Սանդեր Փիչային։ Վերջինս աղջկան գրել է շարունակել քրտնաջան աշխատել և հետևել իր երազանքին։ Քլոեի ծնողները պարզապես ապշել են, երբ աղջիկը պատասխան նամակ է ստացել և ոգևորությամբ այն տեղադրել իրենց սոցիալական էջում։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից, ձեզ հետ էր Արամ Ավետիսյանը, մաղթում ենք ամենայն բարիք, մինչ նոր հանդիպում բարեկամներ։